ես ի սկզբանե տվել էի մանկաբուժական ֆակուլտետ, այսինքն իմ ընտրությունը երեխաների հետ աշխատելու եղել է հենց ի սկզբանե եւ ես չեմ փոշմանել։ Ինչով են առանձնահատուկ երեխաները մեծահասակներից։ Նախ եւ առաջ երեխաները ազնիվ են, պարզ են, բաց են եւ շատ հաճելի է, երբ որ նամանավանդ դու գիտես, որ առավել եւս դու պատասխանատու ես, քանի որ քո բուժառուն, քո պացիենտը ինքը նու գրեթե 100% քեզանից է կախված։ Երբեմն չի խոսում։ Իրենից կախված չի։ Իրանից իհարկե կախված են որոշ բաներ, որոնք գենետիկ հակումներ կան, դրանք արդեն ավելի մասնագիտական բաներ են, բայց ուղղակի որպես բուժառու իհարկե շատ ավելի հաճելի է երեխաների հետ աշխատելը։ Հետո չեն խոսում, խոցելի են, չէ՞, մի տեսակ ավելի երբեմն չեն խոսում, երբեմն։ Այո, դե դրա համար էլ իմ ամբողջ այդ մոտեցումը կառուցված է դրա վրա, որ երեխաներին պետք է ստեղծես այնպիսի մթնոլորտ, որպեսզի երեխան ինքն էլ ընդունի քեզ։ Այսինքն շատ անգամ ոչ թե ինքը քո մեջ տեսնի բժիշկ, ինքը տեսնի քո մեջ իրեն ընկեր, իրեն աջակցող, իրեն այսպես բարի վերաբերմունք ցուցաբերող մի անձնավորության։ Սա որ ասում եք, հիշում եմ մեր հանդիպումից առաջ դե հարցերը մտմտում էի շաբաթներ շարունակ, մի կնոջ հանդիպեցի, բոլորովին պատահական, որի տղան արդեն 45 տարեկան է, ու հիշեց ինքը, որ դուք պատկերացնում եք ինչ եմ ասում, 40 կես դար առաջ, երբ որ դուք կարծես թե մանկական հիվանդանոցում եք աշխատել, երրորդ մասում, որ դուք եք եղել, այսինքն մի միջամտություն եք կատարել, համարձակ եք եղել այն ժամանակ դեռ երիտասարդ, ու այդ մարդ արդեն 45 տարեկան, բայց իրենք ձեզ, դուք ոչ մեկին չեք ճանաչում այդ մարդկանց, իսկապես անձնապես չեք ճանաչում, բայց բոլորը գիտեն Բաբլոյանը։ Այո, լինում է այդպես, որ ինձ մոտենում են, ասում են, դուք ինձ հիշում եք, հետո ասում են, չէ, դուք չեք կարող հիշել, որտեվ ես 2 տարեկան էի, 3 տարեկան էի, բայց այդ ժամանակ, որ իրանք հիմա մոտենում են, արդեն 30, 40, ինչպես որ նշեցիք, տարեկան են, իհարկե, բայց կան դեպքեր, երբ որ մենք իրականում, ես հիշում եմ, ասենք, առանձնահատուկ դեպքեր։ Բայց դեպքով էլի, անձով, դեմքով չեք հիշի, անունով չեք հիշի։ Այո, դեպքով եմ հիշում, այլ ոչ թե շատ անգամ դեմքով։ Պարոն Բաբլյան, ունեք այսպիսի սենց պայմանական, ասենք, օրագիր, հաշվարկ, թե անհաշիվ են դեպքերը, որ ձեր ձեռքի տակով եկել, անցել ու կյանք եք տվել, երկրորդ կյանք շատ հաճախ։ Նու, չէ, ճիշտն ասած, տենց չունեմ տենց հաշվարկ, տենց եւ իմաստ էլ չունի երևի տենց հաշվարկ պահելու, որովհետեւ դու օգնում ես այնքան, ինչքան կարող ես եւ ինչքան կարիք ունեն, որ իրենց օգնես։ Դրա համար կարծում եմ, որ անիմաստ է նման հաշվարկ անել։ Մարդիկ իրենց հաշիվը պահում են, բան, վերևներում այդ հաշիվները պահում են։ Իրենց կպահեն երևի թե։ Ինչու բժիշկ դարձաք, երբ որոշում կայացրիք։ Գիտեք, ես բժիշկների ընտանիքից եմ, հայրս բժիշկ էր, մայրս բժիշկ էր, ավելին ասեմ, մայրս վիրաբույժ էր։ Այնպես որ մեծ եղբայրս ավարտել էր բժշկական ինստիտուտը եւ ամբողջ մթնոլորտը այդպես էր։ Շանս չկար։ Նու, չի ասի, որ շանս չկար, բայց ոնց որ թե այսպես ինքը մթնոլորտը այնպես էր, որ ես ինքս ընտրեցի դա եւ ի տարբերություն կարող է մի հատվածի այն ժամանակվա բժշկական ինստիտուտ ընդունվածների, այն ժամանակ ինստիտուտ էր կոչվում, կային մարդիկ, որոնք որ բուժական ֆակուլտետ էին դիմել եւ չէին հավաքի համապատասխան բալեր եւ ընդունվեցին մանկաբուժական։ Անցած օրը երթուղայինը Շիրվանզադե փողոցից թեքվեց դեպի Մամիկոնյանց, մի կին այսպես ասեց. «Բաբլյանի մոտ կկանգնեք, էլի»։ Ոնց է ապրել մի քաղաքում, որտեղ անունը արդեն չասեց Մամիկոնյանց փողոցում, չասեց Արաբկիր կենտրոնում, իսկն երբ ինչպես է ապրել մի քաղաքում, որտեղ ձեր անունը արդեն բրենդ է, արդեն շատ-շատ դրական բաների մասին է խոսում, խորհրդանիշ է։ Ну, ճիշտն ասած, իմ համար դա սովորական երևույթ է, որտեվ ես նույնիսկ շատ անգամ չեմ նկատում դա։ Այդ ամենը ինքնըստինքյան է ստեղծվել։ Դե հավանական է ինչ որ տարիների ընթացքում ստեղծվել է եւ բնական եմ ընդունում։ 100-ից ավելի հյուրեր եմ ունեցել ավագ սերնդի եւ մի օրինաչափություն եմ նկատել, երիտասարդ մնում են մարդիկ, որ աշխատում են այս կամ այն կերպ առնչություն ունեն երեխաների հետ, փոքր հետ մանկավարժները, երաժշտությամբ զբաղվող մարդիկ, դե բժիշկներ եւ ընդհանրապես ջահելների հետ լեզու գտնող մարդիկ, իրենք երկարակյաց են։ Գիտեք, հիմա որտեղ մենք նայում ենք մեր փոքրիկներին, թոռնիկներին, ոնց են իրենք, ասենք, այդ տարբեր էլեկտրոնային սարքերով զբաղվում, մեզանից հմուտ։ Ու տեսնում ենք, այ ինչքան հմուտ են, չէ՞։ Նույնիսկ իրենցից մենք պետք է բան սովորենք, որ տեսնենք, թե ինչպես է լինում, որ իրենք ավելի հեշտ են կարողանում դա անցնել, քան թե ասենք մենք։ Երեխաների թոռների հետ ոնց եք լեզու գտնում, ծոռներ չունեք, չէ՞։ Չունեմ, բայց կարող է շուտով ունենալ։ Առաջ Աստված։ Ոնց եք լեզու գտնում, քաշվում եք, քաշվելով են շփվում ձեզ հետ, թե ընկերաբար կարող եք նաև հավասարի պես։ Չէ, գիտեք, իմ համար ինչն է կարևոր, որ իրենք նախև առաջ ինձ այո որպես պապիկ են ընդունում, բայց երկրորդը օրինակ իմ մեծ թոռը, որը սովորում է Բելգիայում եւ հիմա ավարտում է արդեն, պաշտպանեց իրեն թեզը, դիպլոմը եւ շուտով արդեն հետ կգա ամսի 15-ին, 5 տարի սովորելուց հետո եւ միանշանակ որոշել է, որ պետք է հետ վերադառնա Հայաստան, օրինակ ինքը ինձ ընդունում է որպես ընկեր եւ ինքը ավելի հաճախ իմ հետ կիսվում է, քան թե մինչեւ ծնողների հետ կկիսվի։ Սա շատ լավ ցուցիչ է, շատ լավ ցուցիչ է, ուրեմն ընկերներ եք, անջրպետ չկա։ Այսօր արդեն գիտական գործունեությամբ եք, կազմակերպչական, այսօր ձեր առօրյան ինչպես է անցնում, ինչպես է կառուցում ձեր օրը ամեն օրը։ Դե ճիշտն ասած, ես ոնց որ եւ առաջ եւ հիմա ոչինչ չի փոխվել, ես առավոտյան վեր եմ կանգնում, գնում եմ աշխատանքի, վերադառնում եմ երեկոյան ուշ, գործը շատ է, աշխատանքը շատ է եւ կա թե մասնագիտական հատվածը եւ թե ինչպես ասացի գիտական, կազմակերպչական, հիվանդանոցը կարիք ունի շատ կազմակերպչական հարցերի, այսպես անընդհատ աշխատանքի, միևնույն ժամանակ փորձում եմ շարունակել ոչ միայն հիվանդանոցի սահմաններում աշխատել, այլ եւ դուրս առողջապահական ավելի սահմաններում նախարարության հետ աշխատանքը բավականի լայն է եւ հստակ, միջազգային կազմակերպությունների, մասնագիտական կազմակերպությունների, մի խոսքով այնպես է, որ իմ առօրյան բավականի այդպես հագեցած է եւ հետաքրքիր է։ Ժամանակը հերիքում է։ Ոչ միշտ։ Ունենում եք այդ զգացողությունը, որ քիչ առաջ ավելի շատ էր հերիքում, քան հիմա, թե նույն տեսակի չի հերիքում ժամանակը։ Գիտեք, գուցե առաջ ավելի էր հերիքում, քան թե հիմա։ Քանի որ երբ որ ընդլայնվում են քո այսպես պատասխանատվություններն ու գործառույթներդ, դու փորձում ես այդ ամենը հասցնել։ Եվ իհարկե ժամանակը ֆիքսված է, ինքը անսահման չէ, բայց գործերը նրանք անսահման են։ Դրա համար շատ անգամ լինում է այնպես, որ ժամանակը չի հերիքում։ Ինչի՞ց եք ջղայնանում, պարոն Բաբլյան։ Ինձ թվում է դուք երբեք չեք ջղայնանում։ Չէ, այդպես չի, ես ջղայնանում եմ։ Ինչի՞ց օրինակ։ Դե տարբեր պատճառներ կարող են լինեն։ Եթե, ասենք, աշխատանքի առումով, եթե տեսնում եմ անուշադրություն հանդեպ, ասենք, բուժառուին, պացիենտներին, մարդկանց հետ վերաբերմունքի ոչ ճիշտ վերաբերմունքից կարող եմ նեղվեմ, կարող եմ նեղվեմ, եթե մի բան շատ մանրամասը բացատրում ես եւ պատկերացնում ես, որ դա հստակ է, այդպես պետք է անեն, եւ մարդիկ չեն անում, ոչ թե դրա համար, որ չեն հասկացել, գուցե զլանում են, չեն ուզում անեն, այդ ժամանակ դու նեղվում ես իհարկե, բայց ինչ խոսք, որ պետք է առավել հանդուրժող լինես, որովհետև ոչ միշտ եւ ոչ բոլորն են անմիջապես պատկերացնում այն, ինչ որ դու ուզում ես ասել, եւ դրա համար պետք է այսպես համբերատար մարդկանց բացատրելով, հետները աշխատելով գնալ առաջ։